Ես լարված չեմ իշխանությունների հետ, ընդհանրապես, ես էլ իրանց հետ լավ հարաբերության մեջ եմ, բոլորի հետ։ Իրանք են իմ հետ վատ հարաբերությունների մեջ, իրանք են լարված։ Իրանք ինձ չեն թողնում, ես ասեցի ինչու։ Որ մարդիկ վախենան, որ ես վախենամ, որտեղ հետո գիտեք ինչ կա, քանի որ իրանք լավ բաներ առաջ չունեն, գիտեք, ոնց որ փողոց են, էլի, արա ախպեր, տեսաք ոնց Աբրամյան Արային կանգնացրեցինք։ Աբրամյան Արան բոլոր աշխարհում եք գնում գալիս է, բոլորի հետ մուտք ունի, բոլոր նախագահների հետ հանդիպում եմ, այդ Տրամպի ինագուրացիան ես եղել եմ։ Ինքը եղել է, որից է մեկ եղել են։ Այ հիմա եկել են ամերիկացիներ այստեղ, 12 հոգի։ Մենք գնացինք երեկ իրանք գնալուց առաջ, իրանք գնացին ցեղասպանության թանգարան, բոլորը, 12 մարդ, իրանք ծաղիկներ դրեցին։ Բայց չհասկացանք, բա ի՞նչն է, այդ մեր այս բիզնես ֆորումի մասնակիցներն էին։ Բայց չհասկացա, հենց այդ է խնդիրը։ Մեծ լարված, ես ինչ, ես ինչ գործում եմ իր հետ, որ լարված լինեմ։ Ես իրան ասել եմ, ինչքան շուտ ինքը թողնի գնա, դա իր օգուտն է։ Միգուցե ազգով փող հավաքենք, մի հատ ավելի լավ, մի կղզի առնենք սիրուն, ասենք գնացեք այնտեղ ղեկավարեք։